Пайгермашк, Эмерик Глац, Томас Олег, Ольга Бансик, Ферри Багзов, Мисак Манукян. Իմ մելին է, իմ որբուկ, հիմա մեռում եմ ընկերներիս հետ արիաբար և մի մարդու գիտակցությամբ, որի խիղճը հանգիստ է։ Ես կամավոր եմ մտել ազատագրական բանակի շարքերը և մեռում եմ հաղթանակի շեմին։ Մեռում եմ առանց գերմանացի ժողովրդի հանդեպատելության։ Ի վերջո պատերազմից հետո գերմանացիներն ու մյուս բոլոր ժողովուրդները պիտի ապրեն խաղաղությամբ և եղբայրաբար։ Երջանկություն բոլորին։ 1944 թվական փետրվարի 21։ Սա Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի վերջին նամակից հատված էր ուղված կնոջը։ Ինչու հայրենիք կորցրած վիշտ աչքերում դրոշված ցեղասպանությունից մի կեր փրկված որբացած հայ պոետը պիտի դառնար Ֆրանսիայի դիմադրության ճակատի հրամանատար ու զոհեր իր կյանքը եվրոպան ֆաշիզմից ազատագրելու համար։ Այլ ազգիներին այս սխրանքը թերևս տարակուսելի է թվում, իսկ Մանուշյանի համար այն մի մեծ գաղափարախոսություն էր, որն էլ իմաստավորեց նրա կյանքն ու մահը։ Ինքը ավարտեց իր կյանքի պատմությունը նվիրումով հերոսության հողի արժանապատվության համար զոհվելու ճանապարհին։ Ոճրագործության բանակը ֆիլմն է։ Ֆրանսահայ հայտնի կինոռեժիսոր Ռոբերտ Գետիկյանը իր պարտն է համարել ֆիլմ նկարահանել և նոր սերնդին պատկերավոր ցույց տալ, թե ինչ է նշանակում լինել հերոս։ Quelque chose de d'assez miraculeux en fait, je crois, parce que իսկապես զարմանալի բան է, ինչ որ գերբնական հրաշքի նմանվող կետի են հասել հայերը, նրանք շաղկապել են մոռացությունն ու հիշողությունը, սամարտկության մեջ չտեսնված երևույթ է։ Տարօրինակ է, բայց կյանքը շարունակելու, ոտքի կանգնելու, մեջքն ուղղելու համար պետք էր ապրել մոռացության մեջ, բայց միաժամանակ պահպանել հիշողությունը, հիշողություն, որը նրանց ստիպում է անվերջանալի մի պայքար մղել հայոց ցեղասպանության ճանաչմանը հասնելու համար։ 1915 թվական Արեմտյան Հայաստանի Ադիյաման քաղաքում թուրքերը սպանում են Միսակ Մանուշյանի հորը, տաժանակիր գաղթի ճանապարհին զոհվում է մայրը, իսկ ինքը եղբոր հետ դերձորի անապատն անցնելով հայտնվում է նախ Սիրիայում, ապա Լիբանանում, այնուհետև ուղևորվում Ֆրանսիա, փորձում գտնել լույսը թունելի վերջում, շարունակել կյանքը, փորձում իրեն ապաստան տված օտար երկրի մեջ զգալ կորուսյալ հայրենիքի կարոտը։ Բայց դեռ վերքը չսպիացած վրա է հասնում երկրորդ աղետը, բռնազավթում են նրա երկրորդ հայրենիքը։ Շաբաթների ընթացքում հիտլերյան Գերմանիան գրավում է ամբողջ Ֆրանսիան։ Այս ամենի կողքով Մանուշյանը անտարբեր անցնել չէր կարող։ Je voulais m'identifier quand j'étais petit. Փոքր տարիքից երազել եմ նմանվել Միսակ Մանուշյանին և նրա ջոկատի մյուս անդամներին։ Նրանք իրական հերոսներ էին բարեզբունի իմաստով, նրանք մշակույթ, արվեստ սիրող երիտասարդներ էին։ Օրինակ, ինչպես գիտեք, Մանուշյանը պոետ էր։ Նրանք խորապես սիրում էին կյանքը և հենց ինչպես իրենք էին ասում, կյանքի հանդեպ ունեցած մեծ ուժն էր, որ մղում էր նրանց մահվան։ Հետաքրքրական է, որ այս պատմության մեջ իր դերն է ունեցել Շարլ Ազնավուրի ընտանիքը։ Մանուշյանն իր ապագա կնոջը ծանոթացել է Քնար և Միշա Ազնավուրյանների տանը։ Իսկ Մանուշյանի ձերբակալվելուց հետո նրանք մելինեին ֆաշիստներից թաքցրել են իրենց մոտ, դրանով վտանգելով սեփական կյանքը։ Ռոբերտ Գեդիկյանն այս փաստը ևս ներառել է ֆիլմում։ Его забрали в гестапо. Si de temps en temps des poètes, des chanteurs. Կարծում եմ անհրաժեշտ է, որ ժամանակ առ ժամանակ երաժիշտները, գրողները, ռեժիսորներն անդրադառնան երկրորդ աշխարհամարտում տեղի ունեցած սխրանքներին։ Ես իմ սեփական առաքելությունն եմ համարում նկարահանածս ֆիլմը։ Նկարել եմ, որ մերօրյա երիտասարդները ձգտեն և կարողանան նմանվել նրանց, ինչպես որ ես եմ արել ժամանակին։ Միսակ Մանուշյանի մահից հետո տարիներ անց Լուի Արագոնը բարձր գնահատելով նրա կատարած սխրանքը տողեր հիշելու համար վերնագրով պոեմ է ձոնում նրան, որի ամեն մի տողը հերոսների էության նկարագիրն է։ Իսկ 2014 թվականին Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի Հայաստան կատարած այցի ընթացքում Հայաստանի և Ֆրանսիայի նախագաների ներկայությամբ Երևանում բացվեց Միսակ Մանուշյանի անվան պուրակը։ Կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը բացման արարողության արդիվ այս պոեմի հիման վրա առանց ֆրանսերենին տիրապետելու, բայց զգալով դրա ամեն մի բառը ստեղծում է 7 րոպեն գերազանցող երգ, հետագայում հենց սա էլ կոմպոզիտորի համար դառնում է մի մեծ կանտատի ստեղծման աղբյուր։ Վերին աստիճանի այսպես դժբախտ կեցվածք էինք,
իր կյանքի առումով, իր կյանքի սկզբից եւ այդ փորձությունների մեջ լինելով ինքը ասել է կարճագույն ժամկետով ասել է հերոսապատման, այսպեսի ցայտուն գիսաստղի կյանքը չէր կարող ինձ չվարակել։ Շատերը նշում են, եվրոպացիների աչքերում Մանուշյանը իր ողջ էության մեջ ամբողջացրեց հայի բնավորությունն ու դիմագիծը։ Ցեղասպանություն տեսած հայ տղա, որն անցնելով Սարսափի դժողքի միջով ուժ գտավ ուղղելու մեջքը, իր արյան գնով երախտապարտ եղավ այն երկրին, որն իր ընտանիք էր տվել։ Ինքը գրում է, ինձ ասում են, թե դու շատ տխուր ես, շատ տխուր մարդ ես, եւ աշխարհը իր տխրությունը կուտակել է քո մեջ եւ այլն, բայց այդ տխրությունը ինչպիսին է, պոետական թախից է սա, թե ապրող մարդու թախից է, որտեղ ապրող մարդը չի կարող ապրել ուղղակի այսպես անհնազանդ երջանկության ճանապարհով, նա պիտի մտորի իր կյանքի մասին։ Միսակ Մանուշյանը մեծ մտորող անձնավորություն է։ Ամենած քիչ դժվարություններն ունի, իր կենաց մահու կռիվն է տալիս, եւ Մանուշյանի կյանքի վերջին րոպեներին արտաբերած գերմարտահրավերական տողերը, չնայած այն ամենին, ինչ ինձ արեցին, ես մեռնում եմ առանց գերմանացի ժողովրդի հանդեպ ապելության, պետք է բոլորի համար հոգու մեծության վառ օրինակ լինեն։ Au moment où je vais mourir, je proclame que je n'ai aucune haine contre le peuple allemand. Այսօր արևոտ օր է, արևին եւ իմ այնքան սիրած գեղեցիկ բնությանը նայելով է, որ մնաք բարով, կասեմ կյանքին եւ ձեզ բոլորիդ։ Ես ներում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ վնաս են հասցրել։ Մնաս բարով, քո բարեկամ, քո ընկեր, քո ամուսին, Մանուշյան Միշել։ Հետ գրություն։ Ես Պլեզանս փողոցի մեր տան ճամփրուկում ունեմ 15,000 ֆրանկ, եթե կարող ես վերցնել, վճարիր իմ պարտքերը եւ մնացածը նվիրիր իր Հայաստանին։ Արվեստագետները ընդգծեցին, որ Միսակ Մանուշյանը նույնիսկ իր կյանքը ուրիշ երկրի համար զոհելու ճանապարհին մահից ընդամենը ժոպեներ առաջ շարունակեց ապրել իր Հայաստանով, իսկ նամակը իր ողջ բովանդակությամբ հանդերձ հայ մարդու էության վառ նկարագիրն էր։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։